ազգային պատկանելիությունը, դրա մեջ ես անցովոր բան չկա։ Լավ է, ինձ ոնց եք պատկերացնում հայու ադրբեջանցու դից Հայաստանը։
Դանիելյան, կնենը գիրս չունի։ Նստի երկուս, դու ապագաչ ունես։ Ով կպատասխանի։ Աննա, այո։ Այն Հայաստան խորհրդանիշը ծննդյան թվականի դեկտեմբերի 3-ին։ Ապրես, նստի։ Սաբինա, խնդրում Պետրերը հավաքի ու ինձ փոխանցի։ Ապրես, Սաբինա, հին, երազանց, դուրերին պապիկի ամենալավ թոռնիկն ես։ Հասկանում եք, չէ՞ թե ինչ կարևոր էր Կարմիր բանակի մուտքը Հայաստան։ Այդպիսով հայը փրկվեց, Հայաստանը թեմափոխեց մի նոր ծագման փուլ, այդ ժամանակ Սովետական Միությունը մի նոր շունչ տվեց մեր արտաշաղ երկրին։ Եվ հասկանում եք, չէ՞ որ ԽՍՀՄ-ը փրկեց մեր թուրքական գծից։ Դե հիմա եկեք խոսենք մեր ազգային ազատագրական պայքարներից։ Երեխայք, եկեք մտածենք, եթե խորհրդանշություն չլիներ եւ Ռուսաստանը չլավարներ իր գործունեությունը, մենք կարողանայինք պահպանել մեր անկախությունը։ Թե Սովետի ծով խեր տեսավ, կամ Ռուսաստանը խնդրտապ ինչ իրավունքով։ Իմ կարծիքով Ռուսաստանն իր մտած ազդեցությունները դրատողի չէ, սոցիալիստական։ Այո, Աննա, ներեցեք մայր հայտնել, իսկ դուք ինչ կունենաք ասացածում խորհրդանշությունը։ Ես ասոցացում եմ խորհրդանշությունը մոկրագույնի հետ, քանի որ երբ դուք մեծանաք կհասկանաք, թե ինչ խնդիրներ են եղել այս միությունում։ Երեխայք, իսկ դուք ինչ գույնի հետ եք ասոցացվում Սովետը։ Դե հիմնականում ասոցացվում եմ կարմիր գույնի հետ։ Ես օխրային։ Ես սև կամ սպիտակ։ Սա է կարծիքս։ Արմենակյան աստղ։ Շնորհակալ եմ։